Վերջին օրերին մեկը մյուսի հետևից տեղի ունեցած վթարները դարձել են փորձագետների քննարկման թեմա։ Մինչև կպարզվեն վթարների իրական պատճառները, մասնագետները վերլուծում են հնարավոր տարբերակներն ու գնահատում ռիսկերը։ Ազգաժողովը գնահատել է մեքենայի վիճակը և համապատասխան մարդկետի որոշման թույլատրվել է մեքենան շահագործել։ Մեքենայի շահագործման համար վարորդի նաև համապատասխան փաստաթղթեր բոլորը համապատասխանել են օրենսդրությամբ։ Ըստ վիճակագրության, մեկ տարում վթարներից մահացել է 139, տուժել 2516 մարդ։ Այս տարվա առաջին կիսամյակում զոհերն ավելի շատ են, քան անցած ամբողջ տարվա ընթացքում։ 2100 պատահարից 152 մարդ մահացել է, 2996-ը վիրավորվել։ Վարորդական իրավունքները հենց այնպես վաճառվում էին։ Դա այդ հարատավոր երևույթը երկար տարիներ շարունակվում էր։ Արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Ցոլակյանը վթարների պատճառներից մեկը համարել էր գազի ու բենզինի օգտագործումը մեքենաների վարորդներին առաջարկելով օգտվել դիզվառելիքից։ Փորձագետներն այլ կարծիքի են։ Այն, որ մենք ունենք դիզելային վառելիքով մեքենաներ, դա դեռ չի նշանակում, որ մենք ունենք հարցին լուծում, որովհետև յուրաքանչյուր վառելիք կախված իր տեսակետից ինքն ունի վտանգավորության աստիճան։ Վարորդների իրավունքների պաշտպան Արտակ Խաչատրյանի խոսքով վթարների պատճառները շատ են, բայց առաջնայինը վատ ճանապարհներն են։ Պատճառները կապվում են ճանապարհների հետ։ Մի մասը անանցանելի են, մի մասն էլ հավերժ վերանորոգումների մեջ են։ Ճանապարհային վատ վիճակը տեղ զննում չանցած մեքենաները, անզգուշությունն ու ճանապարհային կանոնների խախտումները հանգեցնում են ողբերգական դեպքերի։ Փորձագետներն առաջարկում են վերանայել օրենսդրական դաշտն ու իրականացնել համակարգային փոփոխություն։ Անիս Օղոյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։